Երբ որ կորցնում ես, սկսում ես գնահատել։ Քանի մաման պապան կան, չեն գնահատում։ Հենց մահանում են, նոր հասկանում են ինչ կորցրեցին, բայց արդեն ուշ է։ Նոր հասկանում են, ասում են. «Այ մարդ, ոնց մի քիչ երկար ժամանակ չէի անցկացնում իրանց հետ։ Ախր ինչի չէի նստում կողքը, այդքան սպասում էր, աչքերից զգում էի, հետս խոսակցություն ա ուզում, ինչի չէի նստում այդ երկու բառ խոսայի»։ Երբ որ կորցնում ես, արդեն ուշ է, էլ չես կարա գնահատես։ Հայկական վատ բառ արտահայտություն կա, ասում է՝ գնա մեռի, արի սիրեմ։ Բա մինչև չմահանա, չես կարում սիրես։ Մեր մոտ մի քիչ տենց բան կա, գիտեք, մորը մոռանում, մոռանում, մոռանում են, հենց մաման մահանում է, ամենալավ գերեզմանը սարքում են ու օրու մեջ ընկերներին հավաքում, գնում են գերեզմանի վրա արախ խմելու։ Կա այդ, ազգային է, սիրելիս։ Մոր հիշատակը հիշում են։ Մամային կենդանի ժամանակ պատվեք, մամայի հիշատակը հիշելով մամային լավություն չեք անում։ Մաման գնացել է իր տեղը արդեն։ Եկեք գնահատենք, հա, մեր ծնողներին։